տարիներ շարունակ այրել են դրոշը Թուրքիայի, Ադրբեջանի, այսօր դատապարտում են։ Ինչով եք սա բացատրում։ Ես նոր ասեցի, որ ինչ էլ դրանք անին, ինչ էլ ասեն, միևնույն է, մեր ժողովրդի 80%-ը ասելու է, որ նրանք դավաճան են։ Պարոն նախագահ, Այնպես որ նրանց ասացի վրա ուշադրություն դարձնելը անշնորհակալ գործ է։ Այդ ձեր Պարոն ասած նախագահ, ասածը, որ դուք ձեր դավաճան են, վերջին, 26 թվականի ընտրություններին կարտացոլվի ինչ-որ կերպ։ Ես կարծում եմ, դա կարտացոլվի նաև մինչև 26 թվականը։ Պարոն նախագահ, դուք ձեր այդ վերջին ելույթում Այո։ հայտարարեցիք, որ ձեր թիմի գլխավոր նպատակը շարունակում է մնալ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելը։ Ասում եք, մինչև 26-ը դա կարտացոլվի։ Դուք ինչ որ հստակ ծրագիր ունի Հանրապետական կուսակցությունը այդ իշխանափոխության ուղղությամբ, ինչ եք ծրագրել, կարող եք Մենք առանց ծրագրի չենք գործում։ Այո, ունենք ծրագիր, բայց չեմ կարծում, որ այդ ծրագիրը հիմա իմաստ ունի հրապարակային։ Բայց մինչև ընտրությունները պատրաստվում, մինչև ընտրությունները հատված